Ես վերջին անգամ այս ամբիոնից խոսել եմ շուրջ 5 տարի առաջ, երբ որ քննարկում էինք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի արդիականացման, զարգացման, բարեփոխումների, հավակնոտ, շատ մեծ ծրագրերի հերթական փաթեթը, և այս դահլիճում որևէ մեկի մտքով չէր կարող անցնել այդ ժամանակ, որ 5 տարի հետո ստեղ կհավաքվենք և կքննարկենք, թե ինչի է լաչի նպակ, ինչ նշանակում Պրագայի հայտարարություն, և ընդհանրապես մենք ոնց կարող էինք մտածել, որ Հայաստանի Հանրապետության տարածքները կարող են օկուպացված լինեն, և այս ողբերգության արդյունքում ինչ որ մարդիկ փորձեն մեղքը աշխարհակաղակական տարբեր պրոբլեմներից սկսած, մինչև ներքաղաքական պրոբլեմներ պայմանավորվել բոլորովին այլ հարցերով, նույնիսկ չնկատելով, թե ինչպիսի ծանր և ինչպիսի այսպես շատ ավելի ողբերգական հետևանքներ ունեցող զարգացումներ կարող են տեղ ունենալ մեր երկրի շուրջ։ Բնականաբար վերջին տարիներին հանրային և քաղաքական կյանքը Հայաստանում պետք է արձանագրել, որ գլխի վայր շուռ է եկել և շուռ է տվել ամեն բան, այդ թվում նաև Արցախում։ Դրա պատճառների, մեղավորների, հետևանքների մասին մենք շատ ենք խոսել, կարծում եմ կարիք չկա դրան լրացուցիչ անգամ անդրադառնալու համար, և այն իրավիճակը, որի շուրջ այսօր, որի մեջ այսօր գտնվում է Արցախը և Հայաստանի Հանրապետությունը մեծ հաշվով, ունեն հիմնական մեկ պատասխան, պատճառ։ Դա Հայաստանի Հանրապետության վերջին 4 տարիների սխալ, միտումնավոր սխալ, կեղծ, անողնաշար, անհերատես, քաղաքականապես տգետ, ներքաղաքականի մաստով մորթապաշտ քաղաքականության հետևանք է։ Չէր կարելի այսքան մեծ սխալների բազմություն գործել, չիմանալով, պատահաբար, միամտաբար, չհասկանալով, կարելի է, անսխալ իշխանություն չկա, շատ են աշխարհում օրինակներ իշխանությունների սխալների, պատմությունը դրա մասին գրքեր, հատորներ է գրում, բոլոր երկրներում, բայց սխալների համակարգ և սխալների վրա կառուցել քաղաքականություն և շարունակել այսօր նույն կերպ, ուղղակի, չգիտեմ, բացատրություն, քաղաքական դրամանությունը, քաղաքական ֆուտուրոլոգիայից սկսած մինչև քաղաքական համատությունների տեսությունները ոչ մի բացատրություն չունեն այն ամենի համար, ինչ տեղի ունեցել Հայաստանի Հանրապետություն։ Ով էր խնդրում այս իշխանություններին հոկտեմբերի 6-ին Պրագայում հանդես գալ քառակողմի հայտարարության, որից հստակ երևում է, որ Ադրբեջանը այն դարձնելու է Հայաստանի համար ծուղակ, և այսօր էլ լկտիաբար պնդելու է, որ Արցախում շրջափակում չկա, հումանիտար ճգնաժամ չկա, իրենք բացառապես գործ ունեն իրենց այսպես կոչված ներքին խնդիրների հետ և պաշտպանում են իբրև թե իրենց երկրի բնապահպանական շահեր։ Դժվար է հասկանալ, որ հաջորդ քայլը դա է լինելու։ Հարց եմ տալիս, ինչու մինչև Պրագայի և Սոչիի հանդիպումները ադրբեջանական կեղծ բնապահպանները գոյություն չունեին, չէին հայտնվում, կամ արդյոք ժամանակակից աշխարհում բնապահպանական խնդիրները կարևոր են, որպեսզի 120 000 մարդու համար առաջացնեն հումանիտար աղետ և հանդիսանան ցեղասպանական վտանգի սպառնալիք։ Չկա այդպիսի բան։ Իսկ ինչու է Ադրբեջանը կարողանում այսպես համահրանքով վերաբերվել միջազգային բոլոր ընկառույցների և պետությունների կոչերին, որ անհրաժեշտ է ապաշրջափակել և բացել Լաչինի միջանցքը։ Եվ պատասխանը կարծում եմ, որ ոչ թե նրա համար, որ Ադրբեջանը դարել է միջազգային գերտերություն և թելադրում համաշխարհային քաղաքականություն, այլ Ադրբեջան ունի հստակ արգումենտներ, որ ինչ է կուզում ինձանից, մենք Հայաստանի հետ արդեն խնդիրները լուծել ենք։ Եթե Հայաստանը չի պահանջում, եթե Հայաստանը ինձ տվել է այդ հնարավորություններ, ապա ինչու ես պետք է իմ ներքին քաղաքականության հարցերով հաշվետու լինեմ միջազգային առության կոչերին։ Արգելի հայրենակիցներ, մենք անթույլատրելի ենք համարում Արցախի բնակչության գոյաբանական պայքարի հաշվին աշխարհակաղակական սակարկումները,
Հայաստանի ու Արցախի անվտանգային համակարգի դեմ իրականացվող նպատակահուված քաղաքական արկածախնդրությունները։ Կտրականապես դեմ ենք ցանկացած պայմանավորվածությունների, գրավոր թե բանավոր, որոնք կանտեսեն Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման եւ միջազգային ճանաչման հեռանկարները։ Քաղաքական իրավիճակի վերլուծությունը հանգեցնում է նրան, որ Արցախյան հարցի շուրջ կան մութ կողմեր, որոնք սանձազերծել են Ադրբեջանի գործողությունները։ Այն առանց Հայաստանի կառավարության գիտության լիներ չէր կարող, հետևաբար պետք է հրապարակվի բոլոր այն պայմանավորվածություններն ու խոստումները, որոնք տրվել են Հայաստանի եւ Արցախի ժողովրդի անունից 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո։ Ստեղծված իրավիճակը շտկելու համար անհրաժեշտ է ամբողջովին վերանայել Հայաստանի ներքին եւ արտաքին քաղաքականությունը, պարզաբանել նրա բոլոր մութ անկյունները, անհրաժեշտ է վերականգնել Հայաստանի եւ Արցախի դեմ իհայտ եկած բոլոր սպառնալիքներն ու ներերություն, վերագնահատել բոլոր սպառնալիքներն ու մարտահրավերները, վերականգնել մեր երկրի պաշտպանական, անվտանգային, քաղաքական, տնտեսական, իրավական, բարոյահոգեբանական ռեսուրսները։ Անհրաժեշտ է իմի բերել Հայաստանի տեղն ու դերը նոր աշխարակարգում, ոչ թե ոտքի տակ ընկած առարկայի պես շպրտվել, տրորվել ու ոտնահարվել միջազգային թողուպոյի մեջ, զգալով ու տեսնելով գլխներից կախված նոր ցեղասպանական վտանգները։ Անհրաժեշտ է համախմբվել եւ հասնել իշխանապողության, որից հետո միայն ցանկացած լուծում կարելի կլինի կյանքի կոչել իշխան եւ իբարարություն մեր երկրի ու ժողովրդի։ Ընդդիմությունից լուծումներ են ուզում եւ շատ ճիշտ են անում։ Ընդդիմությունը նաեւ քննադատելուց բացի պետք է լուծումներ առաջարկի, առաջարկություններ, եւ այսօր խորհրդարանական լուծումների նպատակներից մեկն էլ կարծում եմ հենց դա է։ Մենք նաեւ բազմաթիվ անգամներ հնչեցրել ենք 2018-ից սկսած, անընդհատ ասում ենք, սա չի կարելի անել, սա կարելի անել, այսպես է պետք անել, այս սա վտանգավոր է, սա բերելու է սրան։ Իսկ ո՞վ է լսողը։ Արդյոք այդ առաջարկությունները, լուծումները որևէ մեկին պետք են եղել, խոսքս նրանց մասին է, ովքեր որ պարտավոր են դրանք կյանքի կոչել։ Լուծում եք ուզում, խնդրեմ 55 օրերի ընթացքում հաստատ հնարավոր կլիներ հասնել միջազգային երաշխավորված օթային այլընտրանքային հումանիտար գոնե մեկ գոնե ուղղաթիռային միջանցքի, որը կապահովեր աշխարհի հետ կապը Արցախի համար և Արցախի մեր բնակիչների տեղաշարժման իրավունքը։ Այս մասին խոսել ենք շրջափակման հենց առաջին օրերից սկսած։ Աշխարհը դա կհասկանար հաստատ եւ կգտներ այդ լուծումները, եթե իհարկե Հայաստանը լիներ է սարծում հետևողական ցավոք, այդպես չի եղել։ Այնուամենայնիվ միակ հուսադրող հանգամանքը այս հարցումն է, որ Արցախը չի հանձնվում, եւ վերջում օգտվելով առիթից ցանկանում եմ հիացմունքի եւ հարգանքի խոսքեր ուղղել Արցախի մեր հայրենակիցներին, որովհետև ինչպես ասել է մեզ հայտի մարդը, նրանց կամքը քարիցել ամուր է, ոգին հանձնվել չգիտի։ Ցանկանում եմ նաև կարևորել Ռուսաստանի Դաշնության խաղաղարար առաքելությանը եւ նրանց մանդատի երկարաձգելու անհրաժեշտությունը ստեղծված իրավիճակում, մինչև որ Հայաստանի Հանրապետությունը ինքը իր ի վիճակի կլինի նորից վերականգնել իր դերակատարությունը անվտանգային իմաստով տարածաշրջանում։ Կարմիր Խաչի միջազգային կազմակերպության եւ ցանկանում եմ շնորհակալ լինել, օգտվելով այս առիթից իր պարտականությունները, պարտավորությունները պատշաճ իրականացնելու համար եւ իհարկե կարևորել բոլոր մեր այն հայրենակիցների ջանքերը, ովքեր որ այս իրավիճակում փորձում են իրենց նվազագույն լուման ներդնել Արցախի մեր բնակչության շրջափակման մեջ գտնվող բնակչությանը վարիապես, նյութապես կամ այլ եղանակներով օգտակար և սատար լինելու համար։ Շնորհակալ եմ։